չկա, էշություն անում, ստրուկի կյանք ա ապրում։ Այդպես ա պետք է բոզի տղուն, ինչ կլրիս բան։ Այդ մեր խանութից արաղ էր գողանում, լեց, դառնում էր լավ տղա, մտնում էր TikTok։ Էն Բերդում մի հատ դավո կա, մի հատ բոզի տղա կար։ Էն որ Ֆրանսիայում նստած էր, ես դրա մորը ծծցնեմ։ Էն որ մեկին սրտից խփել էր իբր թե էլ հեքիաթը որ հորինել ա, ասում էր մեկին սրտից խփեցի չիչենցու, մեռավ բանման։ Էդ բոզի տղեն դե 3-4 հատ էլ երեխա ունի, կնկան հիմա դե քունում են Ֆրանսիայում տղերքը։ Էդ բոզի տղեն։ Առաջուց ես դրա հետ եմ տեսել այդ համոյին, որ այդ համոն այդ Դավիթի մորն էր քունում։ Այդտենց եմ տեսել առաջի անգամ այդ դրան ես։ Հետո մեկ էլ տենամ էս բոզի տղերքը իրար հետ են արդեն։ Ասենք իրար ծծացնում են բանման, ու ամեն մեկը իրարից բամբասում են։ Հետո տենում եմ այդ համոն արդեն անցել է ինձ ա քվու տալ։ Այդտենց եմ իմացել այդ համոյի մասին։ Այդ առաջինը այդ Գանդոն Դավոյի, այդ որ Բերդ, որ մտել էր, ասում էր ես թուրք ընկերներ ունեմ բանման։ Այդ բոզի տղեն արա։ Մի հատ Բերդում մի 27 տարի սրոկ ունի, ես դրա մորը ծծցնեմ, որ է դրան հարգում է, իրա մորն էլ 3 անգամ քու։ Սենց մի հատ Նորայում, մի հատ սենց, ոնց ասեմ, մի հատ զուգարանի չափի մի հատ տուն ա, իբր տուն ա էլի, Բերդ ա։ Դե նստած ա, պատի վրան մի հատ բան ա, նկար ա կապցրել, բան ա արել։ Մի հատ կլրիս գլուխ հոշեմ։ Ֆրանսիական այդ մուսարսկոյ բարիգի խատում, Բերդում, բարիժնի, բերդական։ Կնկան էլ պիտի մի 20 տարի քունեն, մինչև ինքը ելնելու է Բերդից։ 25 տարի սրոկ ունի։ Այնքան բոզի տղա է, դաժե ֆրանսիացի կն ջոգե որ նստացրել են, ես դրա մորը ծծցնեմ։ Դե լերիան լավ տղու տեղ էր դրել, մարդկանց թարնել ա, տրուսիկ մայք ա բանման, բերել ծախել ա, ձեռից առել են, բռնել ա, այդ տղերքին վնաս ա տվել։ Լավ է նարե քո բառիկ բերանդ քունո։ Արա էս պուծու տղա եկավ, արա վայ մեր է քունը։ Արա։ Ծծողն ո՞վ է։ Նե՞։ Ասում ծծողն ո՞վ է։ Ու ծծող ասում եմ եկավ։ Լավ էլի դե ասես քեզի։ Դու պուս ծծող չես։ Ո՞վ ա տես բան ասես, ու թեն ասում։ Ով որ տես բան ասում, որ ինքը պուս ծծող է, իրա բերանը ժաշտամ ես։ Ով որ է կասկածում ա, իրա բերանը ժաշտա։ Ես չեմ կասկածում, ես գիտեմ, որ դու պուս ծծող ես։ Կարաս դակազատ անես։ Դու ես ասել։ Ես տես բան չեմ ասել։ Նայ, եթե ճշտով, պանյատով, լավ տղեկի մեջ, եթե 5 հոգի ես մարդ եմ ճարում, որ իրանք պիտի ապացույց աբաստանված են անում, ասում են, իմ որ տենց է, իրանք լսել են, ուրեմն դա տենց է։ Դու կարես 5 հոգի ճարես, որ տենց չի, ասեն տենց չի։ Դե 5 հոգի ճարա թո դակազատ անեն, բայց եթե դակազատ չանեն, չկա։ Արա մուսարներն են դակազատ անում, կարող գիտես դատավոր ենք, բլե, դատի մեջ ենք։ Եթե չապացուցեն, ես չունեմ ապացուցելու։ Ես քեզ ասում եմ, եթե 10 հոգի ասում են, որ դու ասել ես, ուրեմն տենց։ Այդ 10 հոգու կնանիքին ծծցնեմ։ Եթե 5 հոգին ասում է, եթե տենց է, էդի տենց է։ Եթե այդ 5 հոգու եթե տենց բան դու չես ասել, ուրեմն իրանք ծծցնեն քո սաղ ինչ ունես, չունես, իրանք ծծցնեն։ Ես ասում եմ, այդ 5 հոգու կնանիքին ծծցնեմ։ Այդ 5 հոգին էլ ծծցնի, եթե դու խաբում ես, որ դու տենց բան չես ասել, քո գերերեն։ Խի, չկա, չես կարող սխալել ար, признать արի, որ ասել ես։ Ես Ով կարա ապացուցի, ով ապացուցես, կնա եմ։ Էս շպացի թեմա ա, եղբեր, էս ով ա պուս ծծե չենք ջոգում։ Բարի բռնել ա, մեկը եկել ա կնկան բռնել ա պուս ծծցնելու, Աշոտին ծծցնելու բռնել ա կնկան։ Հա, պուս ա ծծում։ Հա, բռնել են ապա։ Բանը գոր չունեք ծծում եք արա։ Ծծում է, ինքն ա ծծում արա։ Հա, ինքն ա ծծը։ Դու ես ծծը Աշոտ աղբեր։ Աշ ջան, մեռնեմ քեզ ծծել ես։ Մորդոն ա ծծե այսօր։ Իմ մոր Աղջս է գանդոն։ Դե գնա կնգա ծծսնե։ Արե սա ուրիշի կնգան կասում կկրնստի բերնի թե գանդոն։ Ախ, մր, մր։ Աղբերին աղջիկն ով է, որ աջ ու ձախ սաղին կլրտներ, թո էդի գալը մտ։ Իրան։ Վայրը դուքս կա բերեք կապեք։ Այ դե Աշոտի հագնում էր ոնց որ, հա։ Էս Աշոտի ծծս Ես փոքր ապեր, բան չունեմ։ Աղբերը մի ասում ես 5 հոգու բերենք դակազատ, Աշոտը ծծող է, ելնում խոսքի։ Ապե հա, 5 հոգի ով որ լսել է, որ ինքը ասել է, որ ինքը պուս ծծող է, հələ դրեք չատում գրեք։ Ով է լսել։ Տորջար դու լսել ես։ Ով է լսել, որ ինքը ծծող է։ Հələ պլյուս դրեք տակը։ Լսողի կնգան ծծսնե։ Աղբեր դու բայց դες բան ասել ես Աշոտ։ Չեմ Հələ սաղ պլյուս են դնում աղբեր։ Ասի Աշոտ դու դες բան ասել ես։ Չէ։ Բա խեն աղբեր ասեմ որ ասել ես։ Ասել է, ապե սաղ լսել են։ Դե թա ապացուցը։ Աղբեր դու ասել ես։ Չեմ ասել։ Աղբեր ապացուցելու բան չկա, մի տղայս քո խոսքը բաների տեր եղ ինգեր որ ասել ես։ Ու ասել ես, ասա ասել եմ։ Աղբեր սաղեջ, ծծել ես բրատ, ասա ծծել եմ ինգեր։ Իտո բան կա չեմ ջոգում։ Մտածողի կնգան ծծսնե։ Դրա մեջ իշ պիտնո բան կա։ Չկա։ Չկա։ Ասма չկա։ Բարին աղբեր ինչ կա, եսում ես բերես տենգեր։ Ապե տո ուզում ա ծծի, տո ասում ա սա կնգա։ Գրել են զապիսներ կայ բոզ։ Որտես ծծացնող ես, արա, բա ծծացրա, բայց խես ծծում, այ կլրիս գլու։ 100%։ Կադրիս գլուխը դու ես, է։ Այ գանդուն, դու ես ասում, ասում ես պուս ծծող ես, հետո հիմա էլ ասում ես ծծացնեմ սրա կնգան, նրա կնգան։ Դու էլ կալիր ես ծծում։ Լավ չէ, սա Մարտինը նորմալ խոսա։ Մարտինի հետ ես չխոսաս, ապերո։ Դե Մարտինը կշռի վրա տայ բոզի։ Որ ծծող ես, ասա ծծող եմ, գանդոն։ Հիմա էլ ասում ես ծծացնեմ։ Հանա, հանա վերև, հանա վերև գրլենք։ Հանա վերև շռենք բրատ։ Բլեդ, ինքը իրա բերանով է ասել, բայց հիմա ասում է, ես տես բան չեմ ասի։ Հանա, հանա վերև, բրատ, հանա։ Տենակ ոնց սա պրեզիդենտ ա գալու նե։ Ու զապրոսը տակ կհանեմ, կունեմ նրա բերան։ Հələ զապրոս տայ գանդոն։ Արա Աշոտիկ լե զապրոս դու։ Զապրոս դու շռեմ վրա տա։ Աշոտիկ, չաշոտիկ։ Հենա էլավ։ Աշ ջան, ոնց ես մեռնում քեզ։ Ինչ կա բրատ։ Դաշտան սաղի բրեն գանդոններ։ Երթվա։ Այ կլերես գլուխ, դու դուրած ես արա, տենց աջ ու ձախ Ես ինչ ես ծծուրը գլեց մեդան արա։ Գալի նստում բերնից Իմ օրը քունեմ, թե դու չես ասել տես բան։ Տես բան մտածողի կնգան ծծսնե։ Արա ինչ գործ ունես խախի կնքի հետ։ Կանանը ինչ ես ծծես գնա Ես իրար տալի ապե օրս արա, ձենի չեք։ Արա դու մանյակ, արա կարող է կլերի ձեռը կրակն ասենք։ Արի բլեդ կլիր հետ գնա բան արա, կաստիրը վտարա հանգստացի բլեդ։ Դու ոնց եք խոսում։ Ապեր խես կամաց խոսամ որ։ Սպասեք, լա աղբերական սպասեք։ Աշքային տարեկան ես ընկեր։ Կնգա թայնը։ Ինքն չունեմ բերանը տայ գանդոն։ Արա կային էլ դու կնիկ չունես։ Ապեր քանի տարեկան Ով ես։ ասում, այ կլրիս գլուխ։ Արա գանդոն կոչ եմ ձենը տլկ։ Ես էս դորջարը հետ եմ դորջարը կնիկ չունի որ ասում ես։ Սաղիտ կնանեքին ծծսնեմ։ Արա մենք կնիկ չունենք այ գանդոն։ Կադրիս վրա ունենաք է։ Արա դու սկի բլեդ դու մենակ կարաս ծծես։ Արի Աշոտ, լսի։ Արա այսինքն Մի հատ կնիկ ճարեմ Աշոտ, լսի, մի հատ կնիկ ճարեմ, ես իրան քունեմ, դու էլ ծծես կուցը։ Կուզես։ Արա Ես լսեմ, թափեմ մեջը, դու էլ Արի բլեդ։ ես քեզի ծծես։ Ապե ես քունեմ դու ժաշտուն այ։ Այ գանդոն, դու ինքդ ես պուս ծծող բոզի տղա ես, ես էլ քեզի ասում եմ, քո կայֆով եմ։ Այ գանդոն, քո կայֆով եմ ասում, ոնց քեզի կդ։ Գանդոն դուրս եկար դու։ Աղա մի հատ էլ Լսեցեք, արա։ լսենք ձենը, լսեցեք նրանք ինչ ասում, ասա, ասա։ Այ Ասում եմ սաղի տերը քունեմ, էդ եմ ասում։ Ում է դες արա այ։ Սաղիտ։ Սաղի այ բոզի տղա։ Կնդրիս գլուխներ։ Լավիտ բերանը քունեմ, ցիկտիր դավայ։ Արա լավիտ քրֆինս տղա վարի։ Քեզ ասեմ բոզի տղա։ Մրդոն բոզի տղա է։ Մրդոն տա չունում է, ժաշտան որ պծին, բոզի տղա բրենդ։ Անանք ես ոնց քակիկ ստես պոռնիկի վաստակի։ Էս Անդոնը, սրանք քակիկ էս։ Էս բոզի տղեն ինքը իրա բերանով ասում է, որ ինքը Ժաշտան եսա բերանը։ Հիմա էլ եկել է բան անում։ Հենա մամբան էլ եկավ։ Ապելը մեկին համավերվ գրլենք էլի։ Մամբա էլի Աշոտը ուսը Մարգարյանն ուր էլ է Մարգարյանին բեր։ Յոթ բլեծ ինքնա պուսացող աշխարհի բլեծ հերերաստ է մարդկանց ասում է ես Պուցածողն են աշխարհի։ Հա, ես երբ եմ ասի ասում որ ես բան եմ անում, պուս եմ ծծում։ Պուց ծծող ես դու աշխարհի։ Բաղա TikTok-ն է գիտի արդեն որ դու ծծող ես։ Էս ով է։ Մարդ։ Այս ինքը ֆրկան կնիկն է։ Կացել մի րոպե։ Բարև, բարև։ Ինչ եղե, սա նորմալ մարդ։ Հələ ես կդրես գլուխ Աշոտը եկել ասում է ես երբ եմ ասել որ ես պուս ծծող եմ բլեծ։ Հələ հանա, հանա, Աշոտին հանա հələ։ Թոմատես Աշոտին Այ հանա։ Աշոտն մենակ պուց ան չի ծծում, Աշոտն որել է ծծում։ Հələ հանա։ Մանից կլինել է։ Հələ հանա, հանա Աշոտին թույս կնիկը մի հատ հավեսով։ Նստի բերնին։ Կանիկան դու ես այ բիձա։ Լավ ես աղջիկ։ Աղջիկ ջան, ես մրդոյին ծծսրա մի հատ գանդո։ Այ Գանդոն, այսօր բերանդ քունում է գնա։ Սպասի, սպասի, թույս աղջիկը խոսա։ Կլինել պետք է ծծես մամայ։ Մրդո, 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 թույս աղջիկը խոսա, խոսա։ Չի, մրով մի ֆրցրա մարդ։ Այս մարդ Աշոտ։ Սուսեք, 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 խոսա։ Մրդո ես չգիտեի որ Աշոտ։ դու գյութ ես։ Աշոտ։ Ասում եմ արա արի մեկին։ Արա բոզի տղա մի հատ էլ ինձ քրֆի իջեցնում եմ էլ չեմ անում։ Արա Աշոտ, յանտուր լա Մարտինից հետս խոսա։ Որ դու գանդոն չես, հետդ խոսում եմ կլրից այլ, խոսում ես Մարտինի հետ։ Աղջի ես Մարտինի։ Աշոտ, էս զենդ էլ չես, ես մի տեսակ մեկի պծից ես խոսում մեր հետ։ Լավ։ Էս բոզի տղուն հանում եք, սա մորը քունում։ Թազա բոզի տղա։ Էլի քեզի բան Անանք ես ասես պոռնիկի Չէ, մի Թազա պես ինչ բոզի եք տղա ես էս։ կճարեն։ Հա, մենք ավլա վալանց էսենց գանդոների խոս։ Ունեմ սա մորն։ Էս ինչ մարդ։ Սա TikTok-ը գիտի որ ուղղի թիմ։ Արա Աշոտ, մի դայաղվում Մարտինին, ինչ ես դայաղվում։ Դու ես մեղավոր ինքն քֆու ես։ Ասում եմ ես չեմ ասի, ասում եմ որ ես պուս։ Ասում եմ արա Գանդոն դու չես ասի, ասում եմ չեմ ասի։ Այ ես կաբացուց եմ, կպիլա իրան, հեսա հարցնում։ Դա անում ես տակը մի գրի էլ ինգեր։ Ասում եմ որ ապացուցի ու քֆուր է տալիս աղին։ Ապե հանի թո քֆուր տա, հանա, հանա։ Հանա, հանա դրա։ Արա չափ։ Ախպեր հանա այս աղջիկը նայ ոնց ապացուցել։ Ես ապրոսա Ապեր հան թո ես աղջիկի տա նստի բերնին դրա։ Արա խելոք մնացեք, տակից տակս նստած եք, խելոք լա մնացեք։ Աշոտ կպի հետս խոսա։ Աշոտին էլ հանեք վերև։ Հանեք վերև շռենք վրեն։ Այս ինչի Աշոտի ձենն մի թաուր ճիշտն ասած, չէ՞ կզգացա, չէ՞ մեկի բացի միջից խոսա։ Էլ ու վաղ էր խոսում։ Նրանք քունեցինք դրա համար։ Հել էլ ասում է, ասում է ես չեմ ասել տես բան։ Ասում ենք ասել, ասում եմ չենք ասել։ Աշոտ, իմ հետ խոսա։ Աշոտ, իմ հետ ընկարաս խոսաս։ Ֆուր ջան, Դու մենակ շարժ խո չես։ խոսամ, ես գանդոների հետ չեմ ուզում խոսամ։ Դու իմ հետ են խոսա։ Ես չեմ ասում, սուսեք լա, մի իրանց հետ են խոսա, իմ հետ են խոսա։ Մենակ քո հետ խոսամ, Աշոտ։ սրանք գյութ են։ Լավ, всё, մի վիրավորի մարդկանց, իմ հետ Դու ես խոսում։ կծծես արա մամբայի, եկել։ Մրդոն լրիվ գանդոն է, մրդոյին Ես պետք է քեզի ծծացնեմ, Մրդո մամբայի սրա ասած ասնավանի չի, թոթո խոսա։ լսի արա։ Վրոտ մի խոսացի։ Պուց ծծող Աշոտ։ Մենք պետք է մամբայի հետ կայֆը վատարենք։ Ասոդիկ պուց ծծող գտալի։ Երկուս մեռնելու ես։ Երկուս մրդո մեռնելու է։ Ես ու մամբան պետք է կայֆը վատարենք, վերջում թափենք։ Ես ու մամբան կունենք, մամա։ Մրդո երկուս քո կյանքի վերջը։ Արա խելոք մնի, իմ անունից քֆուր մի տիր, դորջար։ Դորջարը չէ, պիտի Աշոտն է։ Մարգարյանի երկրորդ տեսակն է, դու պուս ծծող Մարգարյանն ես քո։ Արա մրդը թող խոսան էլի ես։ Գնաք քուն եմ ես քո դաշտ։ Դաշտամ քո գոչը։ Աշոտ, ասեցի իմ հետ են խոսա, դու ես իրա մորը հետ են խոսա։ Պոռնիկի ծնունդ։ Աշոտ, իմ հետ են խոսա, Աշոտ, ասում ես։ Մրդո թոթո խոսա էլի։ Խոսամ, կլիրս ծծեն սա։ Թոթո խոսա քունն եմ բերան։ Աշոտ, լա, բացի մուչիտ բան եմ, դեմքդ համ, չեմ ուզում քեզի։ Պուց բազար եք տանում։ Մրդո Գանդո քունեմ էլ աչելած։ Ես քո Արա, բլետ Աշոտ, իմ հետ են խոսա, ասեցի, դու գանդոն չես, ինչ ես այտենց քվոր տալիս, դու գիշտ ես, դու դալբայոբ չես նախոյ։ Խելով պայ, հա, գնաց գանդոնը քունեմ բերա։ Ով իջեցես, հա, մոդեռնից իջեցես։ Մի իջեցեք այդ ոզի տղան։ Գիշ ես արա, տենց քվորներ մի տուր նախոյ։ Մորը ծածկացնեմ։ Սոբերա։ Արա, լսի, մորը քունողը մենակ իմ հերս ա, որիցս բաց սովորել կարա քունի, ես նրա մորը քունեմ, չքունողի։ Այնը ինչ էլ էլ ասացի միացրել։ Համարը Ասում է, իմ մորս քունողը մենակ հերս։ Որ մի գործի տեղ են կարա պատասխան տա, արա սրա համար, է, այ գանդոններ։ Ոնց մալի չի կարա արա պատասխան տա, այ թաթլա։ Արա, Այնը ծանոթ է, ճիշտն ասած։ Ես ու Աշոտեն դաժե YouTube-ում կանք, ինչ եք սպորիտ անում, YouTube-ում մեր վիդեոն կա։ Ախպեր դորջարխի հանիր։ Իմ ու Աշոտի Մարտին լսում եք։ Ախպեր մի իջեցեք, ոչ մեկ, ոչ մեկին, ախպեր մոդելից չեմ ուզում անեմ, արա։ Դորջարել։ Ոչ մեկին մի Աշոտ, լսի, բան եմ քեզի ասում, ես ու դու եղել ենք հայտնի։ Այ իմ էֆիրում են, են էֆիրն էլի, իմ էֆիրում։ Հա, գիտեմ, ես էլ եմ տես, արա լրիվ խայտառակություն, ախպեր, Նատուլի։ Բա էդի սաղ կա, ինչ որ Աշոտն ասում ա։ Աբա երեսս փակա գույնը, էդի ինադու էլ, էդի բանն ա գցել, Սլոն Մեդիան։ Ինադու իմ երեսն էլ նկարել ռեկլամի վրեն էֆիր, երևի որ չբացած վիդեո, իմ նկարը գցել ա երեսիս։ Հա, այնտեղ նկար էլ կա, քեզի չեմ տեսել, ես 2-3 վայրկյան տեսա, պրոստը ու անջատի։ Արջան, մերսի, մի ծախսի կյանք։ Իմ վիդեոները շատ կա Սլոն Մեդիայի մոտ։ Շատ կա, հենց թերթի իր Ո՞վ է վիդեոները։ Սլոն Մեդիան, բայց վատ վիդեո չէր անել, ճիշտն ասած, Հա, Աշոտ։ ինքը տենց նկարում ա, ոնց կա էֆիրը, ինքը չի սարքում ի վնաս մեկին ինչ որ կդրի բանանի, տենց բան չի։ Մալադեց ուրեմն, հա։ Հա։ Օրիգինալ էլի, նկարեց գցեց մարդը, վсё։ Հա, հա, հետաքրքիր էֆիր ալնում, նայում ա դուր գալիս ա գցում ա։ Բայց գարլախ ա, օբշի գարլախ վիդեոներն ա գցում, մնաց էֆիրները էլի, որ քունոցի այդ։ Մնաց նորմալ Հիմա էֆիր։ մեծամաս մարդկանց տենց բաներ ա դզում։ Հա։ Աշոտ։ Աշոտ։ Աշոտ, Մաշոտ։ Խո քեզի չեն խեղդում այդտեղ պծով, մի աչքով արա գամ օգնեմ։ Հազիվ խոսում ես, ինչ որ հոգիդ տալիս ես արդեն։ Մրդո ինձ ծծսա։ Ա, գիշ ես Աշոտ, քո հետն եմ ուզում խոսամ, դու էլի Մրդոյանուն ես տալիս։ Մրդոյանուն մի տուր այ յոբանի վրոտ, իմ հետ խոսա։ Քո հետ իշ խոսամ։ Այսօր գյոթ ա կպե ինձ։ Ես ներվայնանում եմ, արա հետ խոսում եմ, դու ուրիշ մարդու անուն ես տալիս, ուրիշ մարդուն ես կֆրտում։ Դու կոնկրետնի դալբայոբ չես նախոյ։ Ես ասում եմ, այդ գանդոնին սիկտիր անենք։ Ինչ ես Գանդոնը ուզում սիկտիր անես։ Ալա որ այսօր ես քեզի ասում եմ, որ դու պուստը թողես, խես ասում ես տենց բան ես ասում։ Աշոտ, որ էդի իրականություն ա, ինչ ես, դու պրիզնատ եկել ես, աշ, լսի, դու պրիզնատ եկել ես, ես հենա սաղ սալամատ եմ, մոտս դաժե ապացույց կա, ես էֆիրի զապիս անող չեմ, ճիշտն ասած, հա, բայց եթե ուզենամ կանեմ, դու քո բերանով ես ասել, որ դու ծայր չես, այստեղ մի բան ես ասում, այնտեղ ուրիշ բան ես։ Հա, Ասում, հե՞։ փոխում ա։ Ասում ա, 10 հոգի մարդ ասում եմ ճարեմ, որոնք պատվիրդի տանեն, ասում ա ես Աշոտ, իրանց կծծնեմ, խելոք մնա։ Մրդոյի տերը պտի քոնվի։ Ես քո տերը Նո դու գանդոն չես, Աշոտ, ինչ ես այդպես կֆուրներ տալիս, դալբայոբ մարդն անում ա քեզի, քեզանից գործ չունի, հետս խոս, այ ծայր։ Լեսի բոզի տղա է, աս քունեմ ես սրա մոր պուցա։ Սրան ինչ դրես բաց։ Ես Կոնկրետ գյոթը։ կրվե վրեդ, Մարտին։ Հա, մենակ ես եմ սրան հանում ու դու։ Մենք ենք հանում էս գյոթին։ Ոչ մեկ սրան տեղ չի տալ իր էֆիրում, որտեղ սա զգացեմ, որ էսի կլի ծծող ա, պուս ծծող բոզի տղա է։ Արա մի մարդիկը իրա բերանով ժաժա տալի, չես ասում ձենը։ Հենց հիմա ժաժա տալի, էֆիրում խոսում ա մեր հետ ու ժաժա տալի։ Պիստեց, չի երևի, մոտը շունն ա, ձեն բան անում, չի թողնում նորմալ ասեմ։ Արա, դու կլրի ես, դանկրատ չես, Աշոտ, կոնկրետնի։ Ժաժա տալի։ Ինձ մը ժաժա տալի։ Այդպես մը հպնված Չէ, աշ մեր Աշոտն պուց ծծող ա։ Արա Ին вообще։ Բարի գուն ձեզ։ Բարի գուն ախպեր։ Привет, Արտուր Արա ջան, Մրդո привет։ ջան, արա դու խայդին տղա ես, այդ գանդոնին խես հանում վերևը, տենց խլեշ կֆուրներ ա օբշակ սաղին ֆրցնում։ Բա էդ է տա, հանեցի ասի Ասպի նորմալ։ տղա է, էդ երեկ էլ էր ասում պուց ծծող է, մինչը սաղ վախտ էլ ասել է, հիմա ինչ է հատկացկայում, կամ ասա հորդ բերանը քունեմ, են դուխ տվողից ծծցնեմ, խես խլեշ մարդկանց կֆուրանում, կնանիքին խես քրֆում, արա բոզի Արա, տղա։ էլի Մարտս բալուս, Վայգյոտ։ Привет։ Պորնիկի տղա, Հայաստան ուր դες, Արա, ինչի մի օր սաղ բռնեն չկան մորդ կարող գալիս, քունելու ան են, արա փողոցի մեջտեղը, վրեդ խաբար չկա, գանդոն։ Սաղին խլեշ ես անում, ղախպի տղա։ Ջայլ քունը կարող։ Արա, Աշոտ, սաղն ժաժ են տալիս վրեդ, ամոթ չես զգում, այ ծայր, ինչ ես օպշի քֆուր տալիս, ու դու գյոտ Մարտս չես։ բաներ ասում։ Ասեմ նկարը խես դրել, էս իմ աղջկա նկար։ Էսա Հետո ճիշտ միշտ կասեմ։ տենց անում, էդի նորություն չի։ Ա, Մարկերյանի դծով։ Աշոտի պրոֆեսիայի ձեներն կարաս անես, մանե։ Որ ձեները։ Էն ցուլիկ նորանում էր, հիշում ես։ Հա, Սա մի Աշոտի րոպե։ ձենան ինքն կմիացնի, լսեք ուշադիր, Աշոտ։ Աշ, սենց պուց ես լպստում։ Մի անգամ մի հատ մեկին հանել էի, այս Մարկերյանին հանել էի, հետը խոսում էինք։ Մեկ եկավ, ասում է, ախպեր ջան, կլնեք մի հատ հարց տամ, էլի ձեզ բան ման, ասին տուր ախպեր բան։ Արա ասում է, Մարկերյան Նիկով, ասում է, տղաների, ասում է, խես դրել եղբայր իմ կնգա նկարը, ասում է։ Որ ասում եմ, Հա, հիշում եմ, հիշում եմ այդ մոմենտը։ Ջոկ, բայց իր այդ կնգա նկարը դրել, արա, ու էդ այն բանն է, լովն է, այն լովը։ Այն Ամերիկայից այն Զադիկյան ինգերը որ կա է։ Հա, դրա կնգա են, ոնց է, Նարե, Նարնե, ոնց է դրա կնգա անունը։ Դրա նկարն էր դրել։ Չգիտեմ, ճիշտն ասած։ Հա, ես եկավ ասում ախպեր, եկավ ասում ախպեր։ Ես իմ կնգա նկարը։ Ես եմ շահվեց, բա, բայց ճիշտն ասած։ Ջայլ հələ փոխի ու նկարով էլի բռատ ախպիրական, այդ աղջիկի նկարը չի դզեմ որ ես։ Մամբաջան լավ ես։ Ունես խփես նորմալ։ Ուրիշ մարդ լինի նես կծեծի բերանը կքունի։ Այո, Դա այո։ Ոզի տղեն վախենում է Ախպի մտյալու։ տղեն ամեն օր ասում է պուց եմ Ասել- ծծում, պուց եմ ծծում։ Այսօր մրդոն բանը ասում, ասում է տես բան չկա, կամ ով որ ասի, նրա կնիկը կնիկներին է քֆուրան։ Այ բոզի տղա, դու ասել ես այտենց բան, որ Արա, մարդիկ կնգա, ասում չես են, կապում, արի այդ քֆուրն իմ թարավ տուր։ Կնիկ։ Ճշտով, Խրճում ստեղ բրատ, կնիկ, դու դու ես սաղալամ աշխարհ գիտեն։ Երեք էֆիրդ նայում էի, ախպեր, երեք ասում էր, մինչև պուց Մերսի Ջոն ջան։ չծծեմ, կլիրես չի կայնի, տենց բան էր խոսում։ Եղկարը պիզդեց է լռի։ Ապե քուչի կյանքով ճշտով, ես ասում եմ 5 հոգի մարդ ճարեմ, որոնք որ ասեն դու ասել ես էդի, էդի արդեն աստավանյա է։ Արա ինգե զապիսել են արա, այն օրը ես իմ էֆիրները թերթում էի, ախպեր, մեկը գցել էր էդի, որը տենց խոսում է։ Անենց չի որ մեզնից ենք հնարում, զապիսներն էլ է ֆռում։ Իհարկե։ Արա ինչ ուզում անում է, էդի իրա գործն է, բրա, բայց դե հելն ասել է որն է։ Հիմա ուզում է ծածամ է, թո ծածի քունեմ դրա բերանը։ Հիմա իրա գործն է, բայց դե որ հելնում էդի։ Հալա անը, բարձրաձայնում է։ Դրանից արդեն սպրոս կարանք անենք։ Սենց մենք չենք տեսել, ծծել է, չի ծծել, հիմա կարող է դե մի տեղ ուխոդվի ասի չեմ ծծել։ Խոսքի միամիտ պրոշս կպել է Ապա ծծած կլինի, ծծած կլինի, այդ իրա Ոյ մարդիկ միամիտ։ Նա Ինքը իրա բերնով պրիզնատ է գալի, որ այտենց բան է։ Մի բան Մի հատ էլ ասա ուժկն գնացել է դեմքով անգամ պտի վրեն մեկի։ Ինգե բա բան ուր այն Կավկազ vibe-ն ուր է։ Դրան է ապե, անի բերև Կավկազ vibe։ Հանը գերում ինգե մեջն է։ Ինքը ապրում է ծծելու համար, ընկեր։ Հա, բրա, դե հիմա Ջոն ջան, կարող է հիմա չի։ կարող է աղջիկը շատ է դուր եկել, սենց չի կարացել գլխով մտել է, բրա, դե չգիտեմ հիմա էդ իրա։ Բայց դե որ հելնում է այս հիվանդ գանդոնը, ասում է, բրա, էդի արդեն թեմա է, որ իրա բերանը քունի։ Սաղես մոտ մենակ է բախտավա տալիս, որ ինքը կլրիս գլուխը։ Մարտին, լավ, կատակ մի են, դու ոնց եք, ժողը, սաղ նորմա ձեր մոտ են, քու մոտ, Մարտին, Հա, նորմալ Արտուրիս սաղ։ հարցրեցի, մնացածի։ Հայաստան չգնացիր էլա։ Լավ, էլի Չէ, ոսկի, էլի յոլա, ասենք ոսկի նորմալ էլի։ Ես գիտեմ արդեն այնտեղ։ Չէ, ես որ ընտեղ եղի, հիմա Հայաստան ցույց կտայի կբացեի իր։ Զբաղված եմ պիզդեց բեսամբ, ճիշտն ասած, Հիմա Մարտին, չճոգեն, գործերով։ այն Աշոտը ինչ է, ով է նստել դրա բերնի վրան։ Ես։ Black Mamba-ն։ Գորես ասում, գորես։ Հա, Այո։ Լոգում ես ախպեր, քուրդ նստել է իրա բերնի։ հալալա։ Արա դրա Բենիսկի շունը չի նստի քունեմ դա։ Շուները։ Ну, գիտես, Մարտին, դա իր երազանքն էր, որ իր առաջ ասեմ, հա, նստա բերնից լմլմա։ Ո՞ւմ ես, այնքան վիզ դրած ուզում էր բարև լսել ինքան։ Ցույց չես տա, այնի ով է։ 100 հարգանից էլ, Հանդալ, գիտես չէ։ Կարող դրանց կարող դրանց ծծցնես, հելնի սաղ տեղը հայտարի ասի համով չէր բլե, դուրս չեկա բլե։ Ավելի Մարտին, ես այդպես տղամարդկանցից գործ չունեմ, ես այդտեսներից вообще ես այդտեսներին տղամարդու տեղ չեմ դնում։ Այ ես գիտես Դե մարդն որ լմլմում է, էլ դրանից իշ տղամարդ։ Աղի շատ է խոսում է, բայց կարող է բլեջ հելնի սաղին ասի բլեջ հոտ էր գալի բլեջ, ձկան հոտ էր։ Պետք է երասի որ գա հոտ քաշի գոնե даже ոչ թե լմլմա։ Ճոգում ես։ Շարք էլերից գլուխ է բլե։ Պետք է պատկերացնում են Ռոմայի նման երազանքում Պետք է Երևանից, հա, ֆանտազիաների մեջ են։ Հա, բեր Հայաստանից է, ես իմիշ գեղերից է, ես իմ որ Մարտին ախպեր։ Էդ երևի գերմեղ էտմե իշի Կավկասին հանվերև։ Կավկաս vibe-ին հանվերև էլի։ Հարց չկա։ Առաջ մտնում են։ Առաջի անգամ էդ իմ էֆիրում բռնեց արցախցիկին քրֆեց, էդ էլ քրֆեց արցախցիկին։ Ղաֆի տղա է, էլի։ Հա, սաղ արցախցի ելան ապե, ես էլ Հայաստանում էի դա։ Առաջի անգամ որ էդ ելավ լայվս, Հայաստանում էի ես вообще։ Աշոտիկը։ Հա, հելավ արցախցի։ Բայց ջանım խի ակշում որ։ Որտեւ արցախցիք թացի բով են, երևի բերանը քունել են, միտը։ Հա, չէ։ Հա, էլ դե Աբիժնիկ բոզի տղա է, ապե ինքը, աբիժնիկ։ Մի տղա ախպեր, ինքնասիրություն ունեցող տղան իրան թույլ չի տա ախպերը, հավայի մարդկանց խլեշ քֆուր անի։ Որ խլեշ անում, պետք է իրան է խլեշ անեն, ուրեմն Ախպեր, դրա նկար չկա, մի հատ տնեք տենանք լետովը։ Ես են էլ ճոգում ես Արտուր ջան, էդրան հանի եմ լիֆտ, սաղ եկան լցին էդրա վրեն, թե չաթից, թե լիֆտի մեջ են։ Ու տեսա մի քանի ժամանակ հետո եղա վատա մարդ նախուի։ Հանել են էս Աշոտին, սենց են, արա, Աշոտը սաղին խլեշում է, յոբունի վրոդներ էֆիր արեցինք, սաղ եկան լցին Աշոտի վրեն։ Էդ էլ չի դզում, ճոգում ես։ Այդպես դառնա։ Ես իրան եմ։ Այդպես բոզի տղերքին պեչի։ Հա, հա, ջան, ջան։ Արա, по-любому վատն է դա։ Այդպես յոթերին պետք է բացատրես, այ կամ պետք է իրան հանես լիֆտ, ասես ես քո բերան քունեմ։ Հանես լիֆտ, ասես քունեմ բերանը։ Ինքը պետք է էդի ասի, հա, քունի եմ բերանը։ Էլ դե ոնց հանի լիֆտ, ասի քունի եմ բերանը։ Հա, տենց ապը մենակ է դա։ Պետք է իրան հանես ու ասես ես քո բերանը քաշում։ Պետք է ասի Ոնց ածածեմ կայֆաստանը մտնում սկսում։ Յոր բալիտ կլինի, ապե, յոր մեկը կճանաչի իրան, իրանց քուչից մի տե էֆիրում ռաստ կգա, կճանաչեն, այտենց բալիտ կլինի, կբռնեն լավը կքունեն, նրան խաբար չկա։ Արա էդի լուբոյ տեղ հենի դուրս, по-любому օրից մի օր մի տեղ բլտացնելու է, որ ուզում եմ մի հատ լավ ծծի, բռնեն ծծացնեն, մենակ տղերքով լե։ Շռեն վրեն տղերքն է դրա, ես քեզի ասեմ 100%-ով Մարտին, եթե ռաստվեն նորմալ տղերքը նտենց տենցին, պիզդեց, բռնեն, կապեն ու կշռեն վրեն, կնվաստացնեն ամենավերջի ձևի։ Էդ էլ մեր Դաժե չեն էլ Դուրը գա, ծծցնելու։ գավա դուրը գա, բլե։ Ճոգը մեկ արա ժաշտան դրա բերնի մեջ էդի կուկ տա։ Ադեն կանոներին ռաստ չեն գալի, դրանք փախած են։ Գալարից գլուխ։ Ախր որ ասեմ այդպես ծծողը լինի, ախ վստահ եմ որ մի հատ լավ պուզ դնես դեմը, չէր կարա նորմալ ծծի, ես դա բերան խոսում։ Ես բարև բոզի տղա, սուջուխ կուտես։ Քաղաք մեջ անելու այդ պոռնիկի վաստակը։ Որ այդքան ուղեղ ունենա, դե ուժեղ ծծող լինի, չի մտնի այս TikTok-ով այդպես չի խոս։ Այն ծծողներին ես տեսել եմ, այդպես մի քանի հոգի ռուս ունեմ ծանոթ, բլեջ իրանք են ինձ ասել, դե Մեզ խերով կարում են փուչիկ։ Երբ դեբիլ բոզի տղա է։ Բուֆետչիկ Աշոտն է, էլի բուֆետ է իջնում։ Աշոտի անունը կարելի է դնել բուֆետչիկ։ Ճիշտ է, ասում է, արի պուցս դե նա բուլկի տուր։ Այս լայվը 18 պլյուս է մի նայեք։ Պես լավը լայվը արդեն 80 պլյուս է։